Ենթադրենք դուք մասնակցել եք մի մրցույթի եւ հաղթել եք, որպես մրցանակ ձեզ նվիրելու են մեքենա, բայց թե ինչպեսի մեքենա է նվիրելու, որոշելու է այդ մրցույթի կազմակերպած ընկերությունը։ Նա ունի երկու ճափանիշ ըստորի ընտրելու է ձեզ տրվող մեքենան։ Այդ մեխանան ընտրելու են ըստ շարժիչի տեսակի։ Ենթադրենք կա A տեսակի եւ B տեսակի շարժիչներ եւ ընտրելու են ըստ գույնի՝ կա կապույտ կա, մեխենա, կարմիր մեխենա, սպիտակ մեխենա եւ դեղին մեխենա։ Ենթադրենք մենք ցանկանում ենք parzը, թե որքան է հավանականությունը, որ ցես կտան B տեսակի շարժիչ ունեցող եւ սպիտակ մեխենա, ահա։ Խորտ են տալիս դաթարես ներտեսանյութը եւ փորձել ինքնուրին բարձել թե որքան է նման մեքենա ստանալու հավանականությունը։ Ահա իդեպ նշեմ որ այս ամենը կատարվում է լրիվ պատահականորեն, այսինքն շարժիչի տեսակը որոշելիս նրանք օկտագորցում են ընդհանրեն մի մետաղադրամ, իսկ օրինակ գույները որոշելիս նրանք գրում են այս գույները ինչ-որ թերթիկի վրա, այնուհետև լցնում են парկի մեջ եւ պատահականորեն անում են ինչ-որ թուղթ եւ այդպես որոշվում է ձեր մեքենան։ Այսինքն ամեն ինչ պատահականորեն է։ Շատ լավ, հիմա եկեք միասին բարձենք թե որքան է հավանականությունը, որ ձեզ տրվող մեքենան կունենա B տեսակի շարժիչ եւ գլինի սպիտակ գույնի։ Ուրեմն եկեք սկսենք նախ շարժիչից։ Կարող է լինել A տեսակի շարժիչ, կարող է ընտրվել կամ սա, կամ B տեսակի շարժիչ։ A տեսակի շարժիչ ունեցող մեքենան իր հերթին կարող է լինել կապույտ գույնի, կարող է լինել կարմիր գույնի, կարող է լինել սպիտակ գույնի։ Կամ կարող է լինել դեղին գույնի։ Ահա, նույնը 0-ի շարժիչի դեպքում։ Բ-ի շարժիչ ունեցող մեքենան ուինպես կարող է լինել կամ կապույտ, կամ կարմիր, կամ սպիտակ, կամ դեղին։ Ահա։ Ուրեմն, որոնք են բոլոր հնարավոր ելքերը։ Ունենք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Ունենք 8 հավասար հնարավոր ելք՝ հայտարարում կգրենք 8։ Տեսեք, 2-ը նշանակում է, որ մենք ունենք A տեսակի շարժիչով կապույտ գույնի մեքենա, սա նշանակում է ունենք A տեսակի շարժիչով սպիտակ գույնի մեքենա, սա նշանակում է ունենք B շարժիչով կապույտ գույնի մեքենա եւ այսպես շարունակ։ Մենes հետ է կրկնվում է սպիտակ գույնի եւ B շարժիչով մեքենան։ Իսկ դա իզ բոլոր երկերից ընդհանենը 1-ն է։ Ահա սա։ Տեսեք B շարշիջ եւ սպիտակ գույնի։ Նշանակում է հարմարիչում ել կունենանք 1։ Հավանականությունը, որ ձեզ նվիրվող մեխանան կլինի սպիտակ գույնի եւ կունենա B տեսակի շարշիջ 1/8-ը։ Մենք այս նույնը կարող ենք լուծել մեկ այլ տեսակի ցարերի դիագրամի միջոցով։ Մենք կարող ենք սկսել գույներից։ Ենթադրենք մենք ունենք կապույտ գույնի մեխանա, կարմիր գույնի մեխանա, սպիտակունի մեխենա եւ դեղին գունի մեխենա, ահա այս չորս մեխանաները սրանցից յուրաքանչյուրը կարող է ունենալ կամ Ա տեսակի շարժիչ կամ Բ տեսակի շարժիչ եւ տեսեք կարմիրը նույնպես կարող է ունենալ կամ Ա կամ Բ տեսակի շարժիչ եւ այսպես շարունակ Ա կամ Բ դեղինն է Ա կամ Բայ, ահա, մենք նորից ունենք 1 2 3 4 5 6 7 8։ Ունենք 8 հավասար հնարավոր ելքեր։ Հայտարարում նորից ունենք 8 եւ մեզ հետաخرքրող -कր ելքը՝ սպիտակ գույնի B շարժիչով մեքենան է։ Ահա, տեսեք, ունենք ընդամենը այս ելքը։ Բոլոր հնարավոր ելքերից մեզ հետաخرքում -कր է միայն այս 1 ելքը։ Նորից ունենք հարիչում 1 եւ հավանականությունը, որ կլինի սպիտակ գույնի եւ B շարժիչով մեքենան, 1/8 է։ Ահա։